Վերադարձանք սիրելի հեռուստադիտող, անցնում ենք առաջ։ Պաշտոնական թվերը փաստում են, որ Հայաստանում շարունակում է նվազել հայկական գորգերի արտադրությունը։ Ինչպես տեղեկանում ենք վիճակագրական կոմիտեից 2021 թվականի հունվար-հոկտեմբերին հանրապետությունում արտադրվել է 2,6 տոննա գորգ եւ գորգագործական արտադրանք, ինչը 2020 թվականի նույն ժամանակահատվածի հետ համեմատ նվազել է 59,4%-ով։ 2020 թվականին մարդիկ ոչ թե գորգեր էին գործում, այլ մասխալատներ եւ ցանցեր բանակի համար, ցավոք սրտի։ Ու միևնույն է կտրուկ նվազում անգամ այդ դեպքում։ Մինչդեռ գաղտնիք չէ, որ Հայաստանում գորգագործությունը իբրև արհեստ զարգացած է եւ կամ արվեստ այս դեպքում եղել դեռևս հնագույն ժամանակներից ի վեր։ Բոլոր ժամանակներում մեր ազգային մշակութային համակարգում առանձնակի տեղ է զբաղեցնում գորգագործական արվեստը։ Այսօր խոսելու ենք հենց հայկական գորգարվեստից։ Թե ինչ նոր ձևաչափերով են դրանք պրոպագանդվում աշխարհում, ինչ խնդիրների է բախվում հայկական գորգարվեստը արտերկրում, այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ զրուցելու ենք մեր ֆրանսահայ հյուրերի հետ այս դեպքում։ Մեր տաղավարում են Արաքս Սահակյանը, ով նկարչուհի է, եւ Ռեբեկա Թոփակյանը, լուսանկարիչ է։ Բարև ձեզ, բարի գալուստ։ Բարև։ Նախ երկուստ էլ փաստորեն Ֆրանսիայից եք եւ դուք մեզ թարգմանության հարցում եք նաեւ օգնելու, ինչի համար շնորհակալ ենք։ Նախ եկեք փորձենք հասկանալ, որտեղից սկսվեց յուրաքանչյուրի ծերը հենց գորգարվեստի նկատմամբ, յուրաքանչյուրը ձեր ոլորտում, բայց միևնույն է գորգարվեստի շուրջ։ Donc d'où on a eu l'intérêt pour les tapis. Առաջին հերթին ասեմ, որ ես դե Հայաստանում եմ ծնվել, հետո մեկնել եք Իսպանիա, հետո ես եմ մեկնել Փարիզ գեղարվեստական սովորելու համար ու մեր ընտանիքում Հրազդանում, որտեղից գալիս է, մեր տան մեջ շատ գորգեր են եղել, այսինքն ինչ տեսել եմ, մենել սովորել եմ, մենել հետել եմ։ Շատերի ընտանիքում գորգեր կան, բայց կարծես թե շատ քչերն են, այո։ Ոչ բոլորը դառն գորգագործ։ Դե իմ մոտ էսպես է ստացվել ու հետո որ որոշել եմ գեղարվեստական սովորել, նաև վիդեոներ եմ արել, performance ու հետո սկսեցի ֆլոմներով նկարել եւ որոշեցի այդ նկարները, այսինքն որոնք որ դարձան թղթե գորգեր, որոնք որ աչոր չափսի թղթերի վրան եմ ես նկարում, ֆլոմներով, տարբեր ձևի մոտիվներով, հայկական գորգերով, բայց նաև ուրիշ կոլաժային կամ նախադասություններ եմ ավելացնում կամ ընտանիքային արխիվներ եւ դրանից հետո ընտանիքային արխիվներ, այսինքն ֆոտոններ, այո, ֆոտոնկարներ, լուսանկարներ եւ դրանից հետո որոշեցի, որ գործենք Հայաստանում։ Այսինքն A4 ֆորմատի նկարները դարձել են գորգեր։ Այո։ Յուրատեսակ։ Այո։ Այսինքն միշտ աշխատում եմ A4 չափսի վրա, ինչքան էլ նկարները շատ մեծ են, ամենամեծը լինում է 121 թղթից, դա այսինքն նրանք բաղկանում, այսինքն մոզաիկա է դառնում։ Այո, մոզաիկա կամ puzzle-ի տեսքով է լինում։ Շատ թղթերից բաղկացած է գորգը, բայց յուրաքանչյուրը առանձին A4 ֆորմատ է, հա, իրենից ներկայացնում։ Եվ հետո դուք փաստորեն միայն նկարում եք, իսկ ով է գործում այդ ամենը։ Դե մենք աշխատում ենք այստեղ Հայաստանում տարբեր մարդկանց հետ, պետք է հասկանալ, որ գորգը ընդհանրապես ինքը կոլեկտիվ խմբակային աշխատանք է, այսինքն ես նկարում եմ, բայց եթե ես նկարը ստանեմ գորգագործուհուին, այդպես չի լինի, պետք է անենք ինչ որ ասում ենք քարտեզ, քարտեզը ոնց որ փոքր կետիկներ են, ու այդ կետիկները հանգույցներն են։ Ու մենք հիմա կարող ենք մի քանի կադրեր տեսնել, հա, աշխատանքներից։ Այո, դա իմ ցուցահանդեսներից է։ Սա ուզում հասկանամ, սա արդեն գորգեր են, թե դա նկարներն են։ Եվ գորգեր, եւ նկարներ, սա իմ առաջին ցուցահանդեսն է, սա իսկական գորգն է, որը գործվել է նույն չափսով իմ նկարներից։ Հասկանալի։ Շատ լավ։ Փորձենք հասկանալ Ռեբեկայի ծերը գորգագործության հանդեպ երբվանից է սկսել եւ երբվանից է սկսել այն նկարել ու պահպանել իր նկարների տեսքով։ Քանի գորգ ուներ Ռեբեկան ինստան։ Et toi, pourquoi tu t'es intéressée au tapis et combien de tapis tu en as chez toi? J'avais en fait plusieurs personnes de ma famille qui ont été marchands de tapis, réparateurs de tapis. Donc les tapis ont été quand même assez présents chez moi toute ma vie. Գորգերը մեր ընտանիքում շատ են եղել եւ նաեւ ընտանիքում ունեցել են գորգավաճառողներ։ Et après la guerre, pendant la guerre, j'ai eu une très forte envie de faire un tapis ou travailler avec le tapis. Et պատերազմի ընթացքում շատ ուզեցա
գորգ գործել եւ շատ ավելի հետաքրքրեցի գորգերով։ Et puis c'est comme ça du coup que j'ai aussi eu envie de travailler avec toi du coup. Դրա համար էլ ուզեցա աշխատել Ալեքսի հետ։ Ես մի բան հասկացա, որ դուք երկուստե փաստորեն Ռեբեկան նկարում է ֆոտոխցիկով, դուք նկարում եք ձեռքով։ Եվ հետո ինչ որ մարդիկ պատրաստում են ձեր աշխատանքի հիման վրա գորգ։ Այդպես է։ Այո, դուք ինքներդ չեք գործում ոչինչ։ Ոչ, մենք ինքներս ցավոք սերտի չենք գործում, բայց նաև ասել, որ գորգ գործելը շատ փոքրուց են սկսում։ Օրինակ մեր գործողը, որ ապրում է Ծովագյուղում, նա 7 տարեկանից է գործում ու մանկություն չի ունեցել։ 7 տարեկանից ամեն առավ։ Դե իր շատ դեպքերում գորգագործուհիները, ինչու եմ ասում գորգագործուհիներ, որովհետև մեծամասնությունը կանայք են եղել եւ նրանց մայրերի տատիկներից են սովորել, այսինքն ինչ տեսել են դա էլ արել են։ Այո։ Լավ, հիմա Ռեբեկան ֆոտոներ է արել, ինչ որ պատերազմի ժամանակ։ Ինչ ֆոտոներ են դա եւ ինչ կապ ունի No, այսինքն դա ինչ է, ռազմական գործողությունների նկարներ է, դա տների նկարներ է, դա պորտրետներ է, ինչ ֆոտոներ մասնակցում։ Donc toi tu as fait des photos pendant la guerre et c'est ces photos-là que vous allez mettre dans les tapis? Donc non. Pendant la guerre, j'ai reçu donc par message privé des photos de soldats mutilés. En tant que photographe, je suis très touchée par l'image et ça m'a empêchée de... J'avais aucune envie de produire des images, mais juste de travailler avec. Պատերազմի ընթացքում Ռեբեկան private մեսաժների տեսքով շատ դաժան նկարներ էր ստացել պատերազմի ու ինքը որպես լուսանկարիչ այդ ֆոտոների իր վրան շատ էին ազդել։ Et l'idée, c'était pas de produire des nouvelles images, mais plutôt de voir comment transformer ces images pour aussi transformer l'effet qu'elles avaient pu avoir sur moi. Ու միտքը նրան չէր, որ նոր ֆոտոներ ստեղծել, այլ ինչպես այդ ֆոտոները ընդհանրապես տրանսֆորմացնել։ Այսինքն ինքը ֆոտոները վերցրել է ինչ որ վայրերից, ինքը չի նկարել, ուղղակի ստացել։ Այս դեպքում ոչ։ Ու այդ լուսանկարներով, որը որ ես չեմ ուզում նայել, ինքը որպես նկարիչ տարբեր ձևի համակարգչային այդպես կոլաժներ է պատրաստել, ստեղծել, թե փոխել է։ Ընդհանրապես տրանսֆորմացվում է գլիչ ձևով ու ինքը դառնում է ինչ-որ մի աբստրակտ լուսանկար, աբստրակտ պատկեր, որը աբստրակտ պատկեր, որոնք որ մենք այս գորգի ընթացքում, որը որ նոր ենք սկսել, այսինքն մի քանի օր առաջ են սկսել հանգույցներ անել առաջին, այդ դեպքում նաև կան մոտիվներ գորգերի, բայց մեդալյոնների մեջ լինելու են այդ լուսանկարների տրանսֆորմացված ձևը։ Ու մեր գորգի մեջ սկզբից ուզում էինք միայն աշխատել որթան կարմիր գույնով, որ շատ ենք աշխատելու, որթան կարմիր, տորոն, նաև կարմիր, այսինքն շրջաներ կամ բորդո կարմիր, բայց հետո որոշեցինք, որ այդ մեդալյոնների մեջ աշխատելու ենք շատ գույներով ու 40-ից ավել գույներ է լինելու ու ասեմ, որ Հայաստանում, այսինքն ընդհանրապես գորգերի մեջ կան 10 մաքսիմում 20 գույներ, բայց մեր գորգերի մեջ, նաև իմ գորգերի 5, որ արդեն գործված են, շատ գույներ են։ Դա բարդեցնում է process-ը։ Դա նաև բարդեցնում է ու նաև կոմպոզիցիայի, այսինքն գույնային աշխատանքի համար դա շատ ոնց որ շատ ուրիշ է ու իհարկե մենք ավանդական գորգեր ենք պատրաստում, այսինքն ավանդական տեխնիկայով, բայց մեր արվեստը ժամանակակից արվեստի մեջ է, այսինքն հասկացա։ Այսինքն ձեր օգտագործելով հին ավանդական գորգ գործելու տեխնիկան դուք փորձում եք նորովի նայել, դիտել եւ դիտարկել առհասարակ գորգը որպես ինչ որ բան ասելիք աշխարհին։ Այո, այո, ու
Նաև աշխատում ենք տարբեր ուրիշ, այսինքն մեր գորգերը, պատրաստ իմ գորգերը եւ նաև այս նույն նոր գորգը պատրաստվում է ամեն գույն բնական թելերից, որը համար աշխատում ենք Հայկ Օլթաչի եւ Մարիամի հետ, որոնք շատ ընտիր գործ են անում, որը որ տարիներ առաջ այդպես ասենք մի մարդ չկար, որ ամեն մի գույն իմանար ինչպես են ստանում, իսկ իրենք շատ օրինակ սոխիչ ունենց շատ ընտիր դեղին գույն են ստանում։ Այսինքն ձեր բոլոր գույները ստացված են բնական նյութերից եւ հումքերից։ Այո, բնական։ Այսինքն ոչ մի քիմիական ինչ-որ ոչ արհեստական։ Փորձենք հետաքրքրությունը հասկանալ, հա, արդյոք ցուցահանդեսների եւ այլն ժամանակ դուք նկատում եք, որ ոչ միայն որպես արվեստի գործ կա հետաքրքրություն ոչ հայերի կողմից, հա, օտար երկրում ծնված ու մեծացած այլազգի մարդկանց շրջանում, այլև որպես հենց գորգ, որը կարող է դառնալ տան ինտերիերի մի մաս։ Արդյոք կա նման հետաքրքրություն, թե ինքը մնում է ուղղակի ցուցահանդեսներում որպես ավելի շատ արվեստի գործ, հարցը երկուսիդ է վերաբերվում։ Donc est-ce que on produit les tapis comme en tant qu'objet pour la maison ou ça va rester juste dans les expositions? Tu veux répondre d'abord ou moi? Comme tu veux, mais je pense que c'est oui clairement un objet qui est fait pour être regardé au mur et pas Ռեբեկան ասում է, որ նա ինչ-որ մի իրե, որը որ պետք է նայել ավելի շուտ, այսինքն պատերին ներկայաց, այսինքն որպես ցուցահանդես, այո, արվեստի գործ իհարկե, բայց օրինակ ես կարող եմ ավելացնել, որ իհարկե գորգը, որ գործում ենք, ընդհանրապես տան ամենակարևոր իրերից է ու դա շատ մեծ սիմվոլիկա ունի, չէ՞ որովհետև ոնց որ մտնում ես օջախ, հենց գորգը եսի ու իմ աշխատանքի մեջ հենց այդ կոնցեպտները շատ եմ օգտագործել եւ նաեւ միգրացիոն թեմաներն եմ շատ օգտագործել, որտեղ նաեւ ինչպես ասած, այս թղթե գորգերը ոնց որ ես կարող եմ իրանց հետ աշխատել, որտեղ որ ուզում եմ ու իմ համար շատ կարեւոր էր, որ գտնեի ինչ-որ մի տեխնիկա, որը որ կարող էի, այսինքն իմ բոլոր աշխատանքները ընդհանրապես մի ճամփորդի մեջ կարող են տեղադրվել։ Կամ մի ֆլեշկայի մեջ։ Այս դեպքում այո։ Եվ համատեղ աշխատանքի արդյունքը ձեր երբ որտեղ կարող ենք տեսնել։ Donc quand et où on va voir notre travail en commun? Alors une partie du travail, je pense que c'est important de l'expliquer, c'est comme on a eu une bourse, de la bourse transverse avec Freelance, ADAGP et Charlotte Sometimes, et qu'il y a un livre qui est fait. Et le livre est aussi très important parce que c'est pas seulement l'objet tapis qui importe, mais le processus de transformation. Ուրեմն ասենք որ այս պրոյեկտը որ մենք անում ենք իրար հետ, այս ծրագիրը գրանտ որ շահել ենք, դա եղել է ADHP, Edition Sometimes եւ Freelance Association-ի կողմից եւ պատրաստելու են գիրք, այսինքն քեզ մեր աշխատանքի գիրք ենք պատրաստելու լուսանկարների, բայց ոչ միայն, որոնցից որ նաեւ միգուցե մի էջ, մի թուղթ տվի նաեւ որթանկարմիր գույնով, իսկ մյուս կողմից գորգն ենք պատրաստելու, այսինքն գիրքը տպագրելու ենք 500 օրինակներով, որը որ ներկայացվելու է ֆեստիվալ Polycopy նոյեմբեր ամսին Երբ է պատրաստ լինելու գորգը եւ որտեղ կարող ենք դա տեսնել մենք։ Իսկ գորգը կարող ենք տեսնել նաեւ այդ ֆեստիվալի ընթացքում նոյեմբերին Փարիզում եւ նաեւ առաջարկներ կան, որ ներկայացնենք Հայաստանում։ Իսկ իմ աշխատանքները, որ արդեն գործված գորգեր ունեմ, ներկայացնելու եմ առաջիկա ամիսներին ապրիլ ամսին Վենետիկում ցուցահանդեսում, որտեղ լինելու են տարբեր վեստակետներ, արվեստի ներկայացուցիչներ, այո, Վրաստանից, Ադրբեջանից, Իտալիայից եւ Գերմանիայից։ Հասկանալի է։ Դե ինձ հաջողություն ենք մաղթում բոլոր հետագա աշխատանքներում, իհարկե, ուզում հիշեցնել, որ մեր տաղավարում էին նկարչուհի Արաքս Սահակյանը եւ լուսանկարիչ Ռեբեկա Թոփակյանը, որոնք որ գորգագործությանը նոր շունչ են կարծես թե ուզում տալ աշխարհում ավելի տեղեկացվածությունը մեծացնել հայկական գորգարվեստի մասին։ Կհանդիպենք Փարիզում նոյեմբերին։ Այո։ Գորգի մոտ։ Շնորհակալություն, ձեզ հաջողություն ենք մաղթում, մեզ մոտ այս պահին կոմերցիոն դադար է կարճատև։